Միակ որմնանկարը, որը կա Գևորգյան հոգևոր ճեմարանում, 1969 թվականին Կոմիտաս վարդապետի 100-ամյակի արթիվ վերցնել են 4 նկարիչ. Աշոտ Մելքոնյանը, Հակոբ Հակոբյանը, Հենրիկ Ծիրավյանը և Ռաֆայել Սարգսյանը։ 8 համաս որմնանկարի ամեն նիստն ունի 8 մետր բարձրություն և 4 մետր լայնություն։ Այն զարդարում է ընթերցասրահի գմբեթը։ Այստեղ շատ լավ միահյուսվել են հայրիկիս կառուցող, վերլուծող միտքը և գծանկարը, պինդ, ճարտարապետական, այսպես Հենրիկ Սիրավյանի կենսասիրությունը, պայծառությունը և Աշոտ Մելքոնյանի նուրբ բանաստեղծական քնքուշ հոգին։ Այսպես հարուստ մի փոքրիկ աշխարհ է, որը որմնանկարի մեջ է։ 4-րդ նկարիչ այն ժամանակ շատ երիտասարդ մի տղա էր, երևի 24-25 տարեկան, հիշում եմ իրեն, նիհար, բարձրահասակ տղա էր, ինձ թվում է ինքը ավելի շատ օգնական էր այնտեղ, որովհետև հետո ես չեմ լսել իր մասին կամ իր գործերի մասին, չգիտեմ։ Խորհրդային տարիներին հասկանալի պատճառներով ճեմարանը գործել է որպես պատկերասրահի մի բաժին, իսկ այստեղ, հենց այս սրահում, ներկայացված են եղել Կոմիտասի որոշ իրեր։ Գուցե Վազգեն Վեհապարի նախաձեռնությամբ է սրահի առաստաղին պատկերվել Կոմիտասն ու Կոմիտասյան բնաշխարը, ասում է Հակոբ Հակոբյանի դուստրը, Նորա Հակոբյանը, իսկ առհասարակ որմնանկարի ստեղծման մասին քիչ բան է հայտնի։ Ես ինքս այն ժամանակ շատ երիտասարդ էի, առաջի կուրսի ուսանող, և եկել եմ այստեղ մի անգամ, երբ որ ներսում փայտամածներ էին և նկարիչները աշխատում էին, և հետո երկար տարիներ չեմ տեսել, և երբ որ երկար ընդմիջումից հետո առաջի անգամ նայեցի, եկա և հայրիկից ասացի, այնքան լավ գործ եք արել։ Ամբողջ որմնանկարը հայկական գյուղ է, Կոմիտասյան գյուղը, անմիջապես սրահի դռան ուղղությամբ Կոմիտասն է, ճամփեզրի քարին նստած, վարդապետի ձեռքին նոթատետր է, ձեռքը սրտի ուղղությամբ է պարզած, դեմքը հանգիստ է, նա իր սիրելի աշխատանքով է զբաղված, այսպես է Կոմիտասի կերպարը վերլուծում նկարչի դուստրը, Կոմիտասին Հակոբ Հակոբյանն է պատկերել։ Իդեպ, նոթատետրի վրա Հակոբյանը գրել է որմնանկարը ստեղծած նկարիչների անունները։ Կա մի փոքրիկ պատմություն, երբ որ նրանք աշխատում էին, Կոմիտաս վարդապետը իր կրոնավորի սքեմով էր, բայց դիրքը նույնն էր նստած։ Այդ ընթացքում գալիս է Անտոն Քոչինյանը իր շքախմբով, որ նայեն ինչ է կատարվում, ինչ ընթացքի մեջ է որմնանկար, և մտնում և տեսնելով ջղայնանում է և ասում է, փոխեք, կրոնավորի հագուստով չլինի, թե չէ կջնջենք, ջնջել կտանք ամբողջ որմնանկար, և հայրիկս դիրքը պահելով ուղակի հանում է վարդապետի սքեմը, և աշխարհիկ կոստյումով է ինքը, անձրևառնոցը իր վրա։ Եղջուկի կյանքն է ներկայացված, և ակամայից, երբ նայում ես պատկերներին, դառնում ես կարծես թե այդ առօրյայի մի մասնիկը, նրանց հետ հունձ ես անում, նրանց հետ ցորեն ես խախալում, չգիտեմ, սրնգահարի երգն ես ունկնդրում, և կարծես թե նստած ես Կոմիտասի հետ այդ քարին, ճամփեզրին դրված քարին։ Որմնանկարը մասնակի վերականգնման կարիք ունի, առաջիկայում մասնագետները կաշխատեն այդ ուղղությամբ, իսկ մինչ այդ Մարիաննա Մանուչարյանը որմնանկարի մասին պատմող աուդիոգիդով է զբաղված, այն մի քանի լեզվով կպատմի որմնանկարի ու դա ստեղծած նկարիչների մասին։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։